Հրակալություն, հարգելի նախագահություն, խորհրդարան, հարգելի հայրենակիցներ, ես կրկին ուզում եմ օրակարգ բերել Արցախի ճանաչման խնդիրը։ Տեսեք, այսօր չկան բանակցություններ եւ վաղը վստահաբար բոլորս էլ հասկանում ենք, որ չեն լինելու բանակցություններ։ Ինչն էր մեզ կաշկանդում։ Մեզ կաշկանդում էր միջազգային հանրությունը, որ միջազգային հանրությունը, որ ինչ որ հեզաճկուն հայտարարություններ է անում, թե միջազգային հանրությունը, որ ես որպես պատգամավոր ապրիլյանի ժամանակ ավիրված, ուրեմն զինվորների մարմինների վիդեոները եւ նկարները ցույց էի տալիս նրանց, հա, ակնկալելով գոնե մի քիչ ավելի հասցեական հայտարարություն, ապակի աչքերով նայում էին եւ ասում էին՝ կներեք, սուրճս հաշած ցավալի է, ցավում ենք, բայց սուրճս սառում է։ Որ միջազգային հանրությանը, որ ցույց էինք տալիս, ներկայացնում էին կոնկրետ իրական փաստեր, թե ինչպես է, հա, Թուրքիան ուղղակիորեն սատարում Ադրբեջանին, նայեք նաև հիմա ամեն 3 րոպե 1 Մևրութ Չաղուշօղլին իր Թվիտերյան էջում մի խայտարակ հայտարարություն է երկնում, որտեղ ուղղակիորեն խոսում է իրենց անմիջական մասնակցության եւ օժանդակության մասին Ադրբեջանին, ՆԱՏՕ-ի ամենախոշոր բանակներից մեկի քաղաքական էլիտայի ներկայացուցիչը։ Բա ուր է այդ միջազգային հանրությունը։ Գիտեք ինչքան դժվար է եղել ինձ համար եվրոպական կառույցներում աշխատող պատգամավորի նայել ապրիլյանի զոհված զինվորի մոր հայացքին եւ հարցին, ասա խնդրում եմ, գոնե իմ երեխայի մարմինը չեն անարգել, նայել եւ ստել ասել ոչ, չեն անարգել, նայել եւ ստել, որտեղ ես գիտեմ, որ այդ ցավով այդ մայրը, այդ հայրը պիտի երկար տարիներ ապրեր։ Ես կարծում եմ, որ այսօր մեր բոլորի նաեւ բարոյական պարտքն է օրակարգ բերել, եթե կանրաժեշտություն, կազմակերպել խորհրդարանի փակ նիստ, քննարկել բոլոր այն արգումենտները, որը կարող է այսօր այս պահին մեզ կաշկանդել ճանաչելու Արցախի անկախությունը։ Ես կարծում եմ, դա մեր բարոյական պարտքն է, մենք դա պիտի անենք։ Ես ավերին համոզված եմ, որ դա զսպող մեխանիզմ է լինելու։ Ինչ վերաբերում է միջազգային հանրությանը, ապա այստեղ կարծում եմ երկու կարծիք լինել չի կարող։ Մենք մեր ձեռքերով ենք միշտ եղել եւ մեր հույսը մշտապես պիտի դնենք մեր վրա։ Ցավոք սրտի այսօր նաեւ ՆԱՏՕ-ի խոշորագույն բանակների հետ ուղակի արճակատման պայմաններում։ Շնորհակալություն։ Աղարշակ Հակոբյան, ինչ գործընկերը կմոտենա, ասեմ, որ բացի լուսատախտակում վրա երևացած պատգամավորներից, բացի նրանցից ում անուններ կային,